Հիշեցնեմ, որ քաղաքացիական ակտիվիստ Շահեն Հարությունյանն արդեն երկրորդ օրն է հացադուլի մեջ։ Նա պահանջում է ազատ արձակել Հայաստանի բոլոր քաղբան տարկյալներին։ Եվ այս պահին կզրուցենք Շահենի հետ, որովհետև ոստիկանությունից նրան կանչել էին, ինչ որ ցուցումներ էին տվել եւ ասել, որ խախտել է պայմանավորվածություններ եւ նաեւ խախտել է մի շարք այլ հանգամանքներ։ Այս պահին զրուցենք Շահենի հետ։ Շահեն, ոստիկանությունում կոնկրետ քեզ ինչ են ասել եւ ինչն ես խախտել, ինչ պայմանավորվածության մասին է խոսքը, հա՞։ Ես բարովցես, շնորհակալություն գալու համար։ Երեկոյան տունը մեր տուն են տարել մի ծանոցագիր, որով ոստիկանությունը ալենդրանքային պատճի կրման վայրից ինձ հրավիրում են ոստիկանություն ժամը 10:00-ին առավոտյան։ Սակայն ես չեմ գնացել ոստիկանություն, քանի որ ինքս գտնում եմ հացադուլի մեջ, իսկ հացադուլը իմ իրավունքն է։ Եթե ազատության հրապարակում ես իմ իրավունքն եմ իրագործում եւ հացադուլ եմ հայտարարել, ինչպես կարող եմ ազատության հրապարակը լքել։ Հացադուլավորները դուրս չեն գալիս ազատության, հացադուլավորները իրենց վայրից, որտեղ որ հայտարարել են, դուրս չեն գալիս։ Չեմ գնացել, դրանից հետո մորս հետ կապ եմ պահպանել եւ տեղեկացրել եմ, որ ես խախտել եմ իմ դատվածության պայմանական ազատության այդ մի կետը, որով ես խախտել եմ մշտական բնակության վայրը, եւ պատճառաբանել են այն, որ ես ինչ-որ գիշեր անցկացրել եմ ազատության հրապարակում։ Հաստատ ես բնակվում եմ նոր առաջին զանգվածում, որպես իրենց մոտ գրանցված հաս է, բայց ես գիշեր անցկացրել եմ ազատության հրապարակում։ Եվ այդ ամենը նրանք իմ կնդունելով եւ հաշվի առնելով երկրորդ ոնց որ զգուշացում, որը խախտել եմ, չգիտեմ, եւ այլն, ինչ որ հստակ չգիտեմ, բայց ոնց որ ուզում են միջնորդ են դատարան, որպեսզի պայմանական ազատության մեջ գտնվելու այդ բանը երևույթը փոխանիվի եւ ես կարանքի տակ հայտնվում։ Այսինքն հնարավոր է խափանման միջոց փոխվի։ Հնարավոր է։ Արդեն այդպես բանա, որ ասվել է կամ չգիտեմ, այլ ծանուցում եղել է, հա՞։ Բանա, որ ասվել է, որ գործը միջնորդվելու է դատարան, քանի որ նա երկու խախտում արդեն կատարել է եւ իրեն ճիշտ չի դրսեւորում իրավական։ Այսինքն նշված հանգամանքների մեջ մտնում է ոչ միայն բնակության վայրի փոփոխությունն, ինչպես նշվել է, այլ նաեւ այլ հանգամանք, հա՞։ Չէ, այս դեպքում իրենք հեռախոսով էլ պատճառաբանեցին, որ ես իմ բնակության վայրն եմ խախտել։ Իսկ ինչ ես պատրաստվում անել, եթե ոստիկանություն չես գնացել ըստեյության, հաջորդիվ ինչ քայլեր պիտի անես, հա՞։ Հաջորդը շարունակում եմ իմ հացադուլը, սպասեմ վաղվան, ընկերոջ Ստավիցյան ասելին, երողություն ջուրքում եմ։ Միգուցե վաղը Ստավիցյան ասելին գրավի դիմաց պաստող են և նրա հետ քննարկեմ, եթե նպատակ հարմար գտնեմ, արդեն դուրս կգամ հացադուլից, եթե չեք շարունակեմ։ Այդ է, ես իմ գործընթացը շարունակում եմ, քայլը շարունակում եմ, իմ պայքարը շարունակում եմ։ Ազատության հրապարակում քեզ ովքեր են այցելում։ Ազատության հրապարակում այցելում են մարդիկ, քաղաքացիներ, ընկերներ ու տենց։ Քաղաքական գործիչներ, հասարակական գործիչներ չեն այցելում, այսինքն քո պահանջի շուրջ ովքեր են համախմբվել, Շահեն։ Իմ պահանջի շուրջ եւ իմ մոտ ընդհանուր երկու օրվա կտրվածքով մոտ 50 քաղաքացի այցելել ինձ։ Սուտ կարող է տեսեն անցել է տեսեր անցել է երկու օրվա կտրվածքով ոչ մի քաղաքական գործիչ, քաղաքական որևէ ուժ չի այցելել ինձ։ Դավիթ Սանասարյանի կոչին ծանոթ է, կոչեր արել, որպես ազատության հրապարակում համախմբված Անդրեաս Ղուկասյանին հորդորեն դուրս գալ հացադուլից, հա։ Ես Դավիթի այդ հայտարարությանը ծանոթացել եմ, երբ արդեն ազատության հրապարակում հացադուլ եմ հայտարարել, եւ ըստեյության իմ հացադուլից հետո նոր նրան կոչը հրապարակվել է մամուլում, իսկ ես դրանով չպայմանավորված իմ հացադուլ հայտարարելը։ Սա բացի այդ, Դավիթ Սանասարյանը իր կոչում չի նշել, որ ազատության հրապարակում հացադուլ հայտարարեն։
Իսկ ինչ ես կարծում, համախմբում կլինի, հա, Դավիթ Սանասարյանի ասացի շուրջ եւ ընդհանրապես քո պահանջների շուրջ համախմբման հնարավորություն տեսնում ես, հաշվի առնելով նաեւ պայքարի, հա, մեթոդները, որոնք միշտ կիրառվել են, հաշվի առնելով նաեւ այն մարդկանց, ովքեր հավաքվել են, հա։ Չեմ կարծում, որ հնարավոր կլինի համախմբում տվյալ պահին։ Ես ինչքան էլ փորձեցի իմ հացադուլով որոշակի կայց հաղորդել, հա, փորձեմ մի գաղափարի շուրջ մարդկանց հավաքել։ Ստեղ անձի խնդիր չի, ստեղ գաղափարի խնդիր է, քաղբանտարկյալներ ասված ոչ նորմալ երկրին բնորոշող երևույթի վերացման հարցն է, սակայն ինչպես շատ ու շատ կարևոր խնդիրներ, այս խնդիրը ևս հերթական անգամ անտարբերության մատնվեց։ Ցավում եմ, որ քաղբանտարկյալների արկայությունը ավելի քիչ է ուզում հայասարակությանը և ժողովրդին, կան ենթադրենք տրանսպորտի թանկացումը, էլեկտրաէներգիայի թանկացումը, կրթաթոշակը, բան, այդ ինչ են ասում, այդ կենսաթոշակների պահումը ավելի շատ է անհանգստացնում, մտահոգում, ավելի համախմբիչ դեր է կատարում, քան ենթադրենք, որ հիմա հաշվում են, չի գիտեմ, 50-60 քաղբանտարկյալների արկայությունը, այսինքն 50-60 մարդ մտածելով ամբողջ ժողովրդի մասին հայտնվել է բանտում իր գործունեության, քաղաքական գործունեության հետևանքով, սակայն ժողովուրդը գումարի մի քանի լումայի հետևից գնում է, բայց այդ քաղաքանդարկյանին աջակցության ոչ մի քալ չի անում։ Բնական է, ողջունելի է, որ հասարակության մեջ կա լայն զանգված, որը չի հանդուրժում իր նկատմամբ իրականացվող, այսպես ասած, ոտնձգությունները, չի հանդուրժում իր նկատմամբ ապօրինությունները և պայքարում է իրավունքների համար։ Սակայն դա նորմալ կդիտվեր, եթե քաղաքացին պայքարեր նաև քաղբանտարկյալների համար, նաև շատ ավելի ու ավելի կարևոր խնդիրների համար, քան դրամային պայքարն է։